Բարև ձեզ, օրախնդիրն է 168 TV եթերում, կզրուցեմ երգչուհի, վաստակավոր արտիստ Աննա Մայիլյանի հետ։ Բարև ձեզ, հարգելի Տիկին Մայիլյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր հասարակության հիմքերի մաշեցման, բարոյալքման հետևողական արշավ է տարվում, այս էլ ինչքան ժամանակ է։ Մենք այդ թեմայով ոչ մեկ անգամ խոսել ենք պատերազմից հետո։ Բայց այն իրադարձությունները, այն լուրերը, որ վերջին օրերին ենք ստանում եւ վերջին ժամերին նույնիսկ Տիկին Մայլյան, սկսած նրանից, որ հերոս Ժորայի մայրը կալանավորվում է, հերոսացին մայրը կալանավորվում, մի երիտասարդ տակավին, կյանքի փորձ չունեցող դատավոր, նրա նկատմամբ գրչի մեկ հարվածով կալանք է սահմանում։ Վերջացրած նրանով, որ ապշում ես, երբ իրական մարդիկ իրական անուններով հերոսացին մայրերին սեռական բնույթի հայհոյանքներ են գրում, իրենք ոչինչ ստեղծած չլինելով, դաստիարակություն չունենալով, բարոյազուրկ լինելով, ոչնչություններ լինելով իրենց թույլ են տալիս աջ ու ձախ խոսել, իրենց բերանը բացել այն անձանց մասին, որին նույնիսկ մոտենալու իրավունք չպետք է ունենային։ Եվ ես սարսափում եմ, թե ինչ է լինելու։ Ինձ թվում է, սա հետևողական եւ համակարգված արշավ է, հենց իշխանության, իշխանախմբի կողմից վարվող, կամ առնվազն նրանք ոչինչ չեն անում սախափանելու համար։ Եվ այս հասարակությունն էլ, նրա մոլորյալ զանգվածներն էլ այս հունով գնում են։ Դուք ի՞նչ ունեք այդ տպավորությունը։ Գիտեք, այնքան խառը, միևնույն ժամանակ հետաքրքիր, միևնույն ժամանակ խառը, միևնույն ժամանակ անբարոյական, միևնույն ժամանակ տարբեր տեսակի գույների ժամանակ ենք ապրում, որի ամենա այսպես տպավորիչ եւ ցավոտ կետը դա հենց զոհված մեր տղաների, ծնողների հանդեպ կատարվող գործողություններն են։ Ոչ երանի այն ընտանիքին, ով չի գիտակցում, չի հասկանում, մարդուն, այսինքն ընտանիքին ասցի, բայց մարդուն, ով չի ուզում պատկերացնել իր մաշկի վրա գոնե, այսպես մի փոքր գոնե մտածել, որ դա կարող էր իր հետ պատահել, այսինքն իր զավակը կարող էր զոհվել։ Տեսեք, օր չկա, որ ես առավոտից մինչև երեկո կարող եմ ասել, այդպեսի վարկյան չկա, որ չմտածեմ դրա մասին, չփորձեմ, ասեք փորձել է պետք չի, էլի, դա այնպիսի մի ցավ է, յուրաքանչյուր այդ երիտասարդը կամ ոչ երիտասարդը մեր ընտանիքի անդամ է, միայն պետության զգացողություն ունեցող անձը կարող է այդ զգացումը ապրել։ Եթե պետություն հասկացողությունը անհասկանալի, այսինքն այդ զգացողությունը չկա մարդու մեջ եւ ինքը մտածում է սեփական բարօրության մասին, սեփական ստամոքսի եւ իր ուղակի ընտանիքի առօրյան ապահովելու մասին, նա չի զգա դա, չի ընկալելու, չի զգա։ Իսկ եթե մենք յուրաքանչյուրս չիմանանք, չզգանք եւ չմտածենք, որ դա մեզ հետ կարող է պատահել, ուրեմն կպատահի։ Ես հիմա շատ ցավալի բան եմ ասում եւ ասելու, Տիկին Մայլյան, մի քիչ էլ պրովոկացիա անելով, եւ խնդրեմ լսել ձեզ շատ անկեղծ, ինչպես միշտ են մեր զրույցները անկեղծ։ Ցավոք սրտի, նույնիսկ անձնական կորուստ կրած, նույնիսկ որդի կորցրած մայրերի, մայրերից ոչ բոլորն են, որ իրականության ճշգրիտ զգացողություն ունեն, քավլիցի որևէ մեկս իրավունք չունենք նրանց մեղադրելու, բայց ես անկեղծորեն շատ շփվելով այդ մայրերի հետ, ես չեմ կարողանում հասկանալ այս իշխանախմբին դերևս նրանց աջակցելը, որովհետև օրինակ այս պահին Արշակունյաց պողոտան փակում է ընդամենը մի քանի տասնյակ զոհի ծնող եւ մի քանի հարյուր համակիր, անդիմադիր պատգամավոր, աջակից, ցասումը սրտում քաղաքացի, բայց պիտի լինեին տասնյակ հազարավորները, պիտի նրանց գումարվեին նաև անհետ կորածների եւ գերիների հարազատները, ի վերջո հազարավոր զոհված զինծառայողների, անցած տարվա սեպտեմբերյան երկօրյա պատերազմի հետևանքով մեր հարյուրավոր զոհերի բոլոր ծնողները այս պահին պիտի լինեն փողոցում, մենք էլ նրանց հետ, նրանց կողքին, եթե նույնիսկ մեկ զոհված զինծառայողի ծնող է դուրս գալիս, մենք ամեն ինչ անում ենք լրագրողներով, շատ հասարակական գործիչներ լինելու նրանց կողքին, որ նրանք տեսնեն, որ միայնակ չեն։ Բայց ինձ համար ամենացավալի արձանագրումը, Տիկին Մայլյան, այն է, որ
չասեմ շատ, բայց որոշ ծնողներ դերևս շարունակում են, ես չգիտեմ ինչ, միգուցե նյութական բավարարման դիմաց, գումար ստանալով, թե ինչ, սրանց աջակցել եւ ձայն չհանել, սա խայտառակությունն է ուղղակի։ Գիտեք, ինձ համար անտանելի է այդ գիտակցությունը ուղղակի, որ այսինքն զավակդ երբ չկա, հողին է հանձնվել, չկա զավակդ, չէ՞ որ դու ծնել ես, փայփայել ես, պամպերսիկը հագցրել ես, ճաշիկը կերակրել ես, էլ չասեմ կրծքի կաթի մասին եւ այլն, եւ չկա այդ երեխան, ես չեմ պատկերացնում ինչ պետք է փոխարինի այդ երեխային, ուրեմն այստեղ վատ բան եմ ասելու ես, դաժան բան եմ ասում, ուրեմն լավ եղավ, որ երեխան գնաց միացավ հրեշտակներին։ Երևի գիտեք, հոգևոր տեսանկյունից դա հենց այդպես է դիտվում, այսինքն Աստված փրկում է նրանց, այսինքն նրանք արդեն լավ ծնողները հետո իրենց անարժան են պահում, իրենց որդիների հիշատակի համար։ Այո, կանոնան բան։ Պետք է խիզախություն ունենալ եւ դա ընդունել տիկին Մարիա։ Գիտեք, հաճախ ծնողի սխալների պատճառով պատժվում է երեխան, այդպես է։ Եվ մենք բոլորս պետք է դա գիտակցենք, իմանանք եւ զգուշ լինենք անպայման, մեր քայլերում շատ պետք է զգուշ լինենք եւ կարող է երեխան դաժանորեն պատժվի եւ լինելու է դա։ Տվյալ դեպքում երեխաները փրկվել են եւ հաշվի առնելով, որ մենք հավերժ չենք, ոչ ոք հավերժ չէ, ի վերջո այդ հարստությունն էլ է փուչ դառնում, ինչ գիտես, թորների ծորներից հասնելու է այդ հարստությունը թե ոչ, այս գիտակցությունը պետք է ամեն մեկս իմանանք։ Մենք ապրում ենք այսօր եւ մարդ կոչվածը իր ստեղծագործական արարչական ունակություններով հենց պետք է դրանով զբաղվի, արարի, ստեղծագործի, Աստված այնքան հետաքրքիր կարողություններ է տվել մարդուն, որ նա պետք է հենց դրանով զբաղվի, իսկ մարդը այդ իր խղճուկ, այդ կարճ կյանքի ընթացքում մտածում է միայն դիզելու, կներեք արտահայտությանս համար, մենակ մտածելու, որ վայ ես չունեմ, ես լեմ ուզում ունենամ, վայ ոնց անեմ, որ ավելի շատ փող ունենամ, ես չեմ ասում, որ չպետք է ձգտենք ավելի լավ ապրելու, բայց ինչ որ չափ կա, էլի, հասկանում եք, չափ կա, որ դու չպետք է ինչ գնով, որն է դինը, եթե դա ամենօր փոքրացող հայրենիքն է եւ մեծացող եռաբլուրն է, դա էլի գալիս է նրանից, որ չկա պետական մտածելակերպ, չկա ցավոք սրտի, ես չէի ուզում թշնամու մասին խոսել, բայց էլի պետք է անդրադառնամ, ցավոք սրտի չունենալով նրանք կարողանում են ստեղծել եւ առաջնորդվել այդ գաղափարով, եւ ստեղծել մեր հաշվին, մեր տարածքների հաշվին, մեր ռեսուրսների, մեր պատմության հաշվին, բայց թող ոչ ոք չհանգստանա, մեզնից վերջացնեն, սկսելու են այլ տարածքներով զբաղվել, ոչ մեկը անմասն չի մնալու, բացարձակապես եւ Վրաստանը, եւ Իրանը, եւ Ռուսաստանը, նույնիսկ Հայաստանի ներսում, տիկին Մայլյան, բոլոր այն կարճամիտները եւ ծանծաղամիտները, որոնք կարծում են, թե Արցախի վերջնական զիջմամբ Ադրբեջան ու Թուրքիան կանգեն առնելու, նրանք հավանաբար չեն հասկանում, որ անմիջապես իրենց տան շեմքին է կանգնելու թշնամու։ Իհարկե, ամենա, ինչ ասեմ, անբարոյական միտքը, որ կարող է անցնի հայի մտքում, դա Արցախից հրաժարվելն է։ Ոչ մի դեպքում չի կարելի, ոչ մի հատվածից հրաժարվելը չի կարելի, ինչպես նաեւ չի կարելի սրտից եւ մտքից հանել Արարատը։ Ինչի քարոզը հետևողականորեն տարվում է հիմա եւ փորձի արվում այն փոխարինելու արարածով։ Դա անհնարին է, հայը ծնվել է Արարատի, կարելի ասել, վրա, եւ դա ամենակարևոր էներգետիկ հային սնուցող հատվածն է, Արարատից դուրս հայը գոյություն չունի, իսկ եթե Արարատը հանում ես սրտից եւ մտքից, արդեն դու հայ չես։ Կարող է ռոմանտիկա թվա, այն ինչ ես ասում եմ, բայց չափից դուրս քաղաքական ռեալիզմի նմուշ է ձեր ասածը, բայց դա մի բան է, որը այս վարչախմբին խանգարում է, շատ է խանգարում, տիկին Մայլյան, դուք հավանաբար նկատել եք, եւ քարոզը ամեն օր, ասենք, խորհրդարանական բոլոր պատգամավորների, կառավարության, նիստերի, սրանց երույթների կարմիր գիծը այն է, որ այո, մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Ջիրաջ Լիպարիտյանները գործողվում են հանրային, որ համոզեն, որ պետք է անձնատուր լինել
Թուրքիային եւ Ադրբեջանին, որից հետո իբր ինչ որ ենթադրյալ բաղձալի խաղաղություն է, իդիլիա է իջնել, իրականում նոր ցեղասպանության վտանգի տակ։ Եվ անձինք Տիկին Մայլյան, որոնք շատ են խանգարում այս իշխանության, օրինակ գեներալ Գրիգորի Խաչատուրովը, որը ադրբեջանցիներին հաղթած վերջին գեներալն է, Տիկին Գայանեն, մի շատ փխրուն, բայց միաժամանակ շատ ուժեղ, շատ խիզախ կին, որը շատ է խանգարում այս իշխանությանը եւ ամեն գնով նրան փորձ է արվում պահել կալանքի տակ։ Այս մարդիկ եւ այս գաղափարները խանգարում են այս վարչախմբին իրեն ծրագիրը կյանքի կոչելու։ Դե դեր համար եմ ասում, ապրում ենք մի զարմանալի ժամանակ, ով կմտածեր, որ այսքան տարիներից հետո, երբ մենք կարծես թե այդ հայրենիք կոչվածը, ես մոտակա ժամանակ համերգ ունեմ, բոլոր երգերի մեջ այդ հայրենիք ասվածը, որ ծաղկուն է, վարդի նման է, փթում է եւ այլն, եւ դա հենց այնպես բարեր չէին, իսկապես իրականություն էր, եւ մենք դա գիտենք, Երևանը համարվում էր ամենա ուրախ, այսպես երիտասարդություն ունեցող քաղաքը, եւ ի վերջո մենք ականատես ենք, ճիշտ է, խնդիրները շատ էին եւ մենք բոլորս գիտենք խնդիրների մասին, բնականաբար այնպես չի, որ վարդագույն ակնոցներով էինք ապրում, բայց այն ինչ որ այսօր ակտիվորեն այսպես աշխատանք է տարվում, որ մենք ինչ որ քայլ անենք եւ մոռանանք սա, մոռանանք նա, դառնանք բուտաֆորիկ ինչ որ մի ազգ, դա ինձ համար սարսափելի է, անընդունելի է, եւ ես որպես արժանապատիվ հայ քաղաքացի չեմ կարող դա ընդունել, ես չեմ կարող լինել բուտաֆորիա, չեմ կարող, եւ նաեւ չեմ պատկերացնում, որ իմ ուսանողները կլինեն բուտաֆորիկ, որովհետեւ նրանք էլ բավականին հայրենասեր երեխաներ են, ես 10 ուսանող ունեմ դասարանում եւ բոլորն էլ նախ մասնակցում են հայրենասիրական համերգին, երկրորդը իսկապես նրանց համար, ես ինչ եմ իրենց մասին ասեմ, որովհետև երիտասարդներ են, այսօրվա մեր երիտասարդ սերունդն է, որի համար այս ամեն ինչը ցավալի է, այո։ Մի կողմից այդ իրականությունն է ճարահատ հուսահատ ջանքեր նվիրյալների, ձերպես նվիրյալների, յուրաքանչյուրի իր ոլորտում, ինչ որ բան անելու, փրկելու մեր ազգային դեմքն ու դիմագիծը, պատվախնդրությունը վերականգնելու, այսօր Կորնիձորում հրաշալի հավաք էր, մի քանի հազար մեր հայրենակիցներ փաստացի սահմանային դարձած Կորնիձոր գյուղում վերահաստատում են մեր բոլորի հավաքական աջակցություն Արցախի մեր 120 000 քույրերին ու եղբայրներին, որ այդ մարդիկ մենակ չեն այնտեղ։ Իհարկե, դուք տպավորություն ունեք, որ Հայաստանը որբիպես անտեր է թողել իր զավակին Արցախին։ Ես այդ տպավորությունն ունեմ, որ մեր քույրերին ու եղբայրներին մենք անտեր եւ անտիրական ենք թողել։ Գիտեք, եւ ուզում եմ պատասխանել, եւ բարերը չեն հերիքում, որովհետեւ նախ ինչ հարց կարող էր առաջանալ, չէ՞, թվում է, հարց պետք է չառաջանար ընդհանրապես, Արցախը մեր հայրենիքի մի մասն է, եւ վերջ, այդպես է, մեր հայրենիքի մի մասն է, պատմական հայրենիքն է մեր, ոչ մի հարց չպետք է առաջանա, դա նորմալ է, բարոյական է, ազնիվ է եւ արժանապատիվ է։ Հիմա եթե մենք հրաժարվենք այդ գաղափարից, մենք ոչ մի բան ենք, մեզ ոչ ոք չի հարգելու, մենք ոչ մի բան ենք, ես ինքս ինձ էլ չեմ հարգի, ընդհանրապես ես կարտնանամ, չեմ ուզենա գնալ աշխատանք, եսպես պրիմիտիվ ասեմ, ես չեմ ուզենա ընդհանրապես ապրել, չեմ ուզենա առանց Արցախի, առանց Սյունիքի, առանց Լորի, առանց ո՞ր մեկը ասեմ։ Ես հիմա այս ինչքան որ ապրել եմ, դժվարությամբ ապրել եմ առանց Վանի, առանց Կարինի, առանց Կիլիկիայի, ո՞ր մեկն ասեմ, առանց Արարատի, որին ես ամեն օր լավ եղանակի պարագայում երկու գագաթն էլ իմ պատշգամբից տեսնում եմ մանկուց, այսպես նայում էի, ասում էի, լավ, ոնց էս մերը չի, այսինքն մեր տարածքի մեջ չի, բայց երբեք չեմ ընկալել, որ մերը չի, որ մի հայը
ընդունի, որ Արարատը հայկական չի։ Հիմա Արցախն էլ են արևմտյան հայաստան։ Աշխարհը սկիչի ընդունում։ Ձեր ասացի հակառակողը, Տիկին Մայլյան, ազատագրված Արցախն էր, որ արևմտյան Հայաստանի կոմունիստական հայրենիքի եւ ցեղասպանության հակառակ կողմն էր։ Դուք էլ որպես բազմաթիվ անգամ Արցախում եղած, այնտեղ համերգներ տված արտիստ, գիտեք, որ մեր մեջ ինչքան ուղիղ էր այնտեղ, մեր պատվախնդրությունը, մեր արժանապատվությունը ինչքան բարձր էր։ Ես ձեզ ասեմ, ես չեմ զգում, որ մեր մեջ կոտրված է ամեն դեպքում այն մարդկանց մոտ, ովքեր դեռ իրենց մեջ կրում են այդ հաղթանակը։ Ես այդ սերունդն եմ, որ 90-ական թվականներին ընդունեց այդ հաղթանակը և ապրեց այդ դժվար տարիները չունենալով ոչ մի բան։ Ես որ հիշում եմ, ախր գիտեք, այս ամենի մասին պետք էր շատ խոսել, պետք էր և պետք է, մենք ապրածներս այդ ամեն ինչը պետք է անընդհատ խոսենք, հիշենք և երիտասարդ սերունդը պետք է իմանա մենք ինչ ենք ապրել և այդ ամեն ինչը ինչ գնով է ձեռք բերվել և ինչ հերոս տղաներ ենք մենք ունեցել, մենք պիտի այդ մեր հերոս տղաներին և ովքեր որ կան մինչ այսօր, դրանց մասին միշտ պետք էր խոսել, միշտ պետք էր խոնարհվել։ Հիմա ծանր գնով ձեռք բերվածից այսքան հեշտությամբ հնարավոր է հրաժարվել։ Երբեք, ոնց կարելի է, մենք այնքան տարօրինակ ազգ ենք, լավ բան ասեցիք, շատ տարօրինակ ազգ ենք, շատ արագ կարողանում ենք, այս մի ակնթարթում կարողանում ենք ընդունել նոր բան, այսինքն քեզ ասցին, այսպես պետք է լինի, դու ընդունում ես ու այսպես շարունակում ես ապրել, դա շատ սխալ բան է։ Երբեք չի կարելի մոռանալ այն, ինչ որ ձեռք ես բերել, դրա վրա պետք է կառուցես շարունակությունը։ Եթե դու մոռանում ես, այսինքն ո՞նց կարելի է շենքը առանց հիմքի կառուցել։ Հիմքը ասես, չէ, հիմքը լավը չի, հիմքը պետք է փոխեմ, է փլվեց ամբողջը։ Եվ կամ էլ ավազի վրա կառուցել այդ շենքը։ Ինչու են մեզ հիմա փորձում այդ հիմքերից զրկել, Տիկին Մայլյան։ Ես էլի պետք է երևի ռոմանտիկ բան ասեմ, հնարավոր է, ես համոզված եմ, որ մենք անսովոր ազգ ենք, ես դրանում համոզված եմ, և ես համոզված եմ, որ մենք շատ խորը հոգևոր գաղտնիքների տիրապետող ազգ ենք, և շատ խորը համոզմունք ունեմ, որ մենք շատ ուժեղ ենք, այդ ուժը միայն զենքը չի, այսինքն նյութական ուժի մասին չեմ ես խոսում եմ չերևացող ուժի մասին, և երևի թե մենք ոչ միայն գեոպոլիտիկ առումով ենք խանգարում, նաև այդ ուժով ենք խանգարում, և եթե այդ ուժը ճիշտ ուղղությամբ աշխատի և զարգանա և կատարի այն, ինչ որ պիտի կատարի, երևի թե աշխարը եւս մեզ հետ կփոխվի։ Նայեք, ռոմանտիկա է երևի թե, բայց ես այդպիսի համոզմունք ունեմ։ Մենք ախր մեր խնդիրը մեր ներսում դեռ չենք լուծել։ Բա այս հիմա տեսեք, որ մեր ժողովուրդը եւ մեր պետությունը ներկայանում է այս դեմքով դրսում։ Այո։ Մեզ ամոթանք են տալիս դրա համար։ Օրինակ ռուս վերլուծաբանները շափած չկա, որ չասեն, թե ինչ են ուզում այս հայերը։ Արցախի համար հանրահավաք են անում, բայց մեզ մոտ կամ աշխարի այլ դրներ ուղարկում են մեկին, որը մեռավ հրաժարվելու Արցախից։ Ուղղակի մենք շատ ենք պրիմիտիվացել, շատ ենք պրիմիտիվացել, մենք պրիմիտիվ ազգ չենք, եթե մենք հասկանայինք, որ մենք պրիմիտիվ չենք, այսօրի չենք հասնելու։ Հենց այնպես չի, որ Հայաստանը առաջի քրիստոնյա պետությունն է, մինչ քրիստոնեական շրջանն էլ Հայաստանը եղել է այնքան բարձր, ինչու է կարևոր հոգևոր տարերը շարունակություն են ապրել քրիստոնեության մեջ, ու հենց այնպես չի, այդտեղ շատ խորը կապ կա, և մարդիկ, ովքեր որ սկսում են քրիստոնեությանը փնովել, այ մեր հին հավատքը հիմա է քրիստոն, չկա հին ու նորը, դա շարունակություն է, տրամաբանական շարունակություն է, և հենց այնպես չի, որ հենց Քրիստոսի ուսմունքը Հայաստանի միջոցով շարունակության մատնեց այն, ինչ որ Հայաստանում արդեն կար, ուրեմն կարևորությունը եղել է, և մենք ինչ ենք հիմա, շարունակող ենք, ինչ որ մի խումբ մարդկանց փառք տիրոջը, իդեպ եկեղեցիները փառք Աստծո, ես շատ եկեղեցիներում եմ լինում, ամեն կիրակի լիքն են, այդպիսի դատարկ եկեղեցի ես չեմ տեսնում, և փառք տիրոջը
այդ խաչի ուխտագնացությունները, որ լինում են, լեպլեցուն են ժողովրդովի, փառք Աստծո, այս ամեն ինչը մեր հայրենիքի բուժման ճանապարհն է, եւ եթե մենք պրիմիտիվացնում ենք, այսինքն շատ հասարակացնում ենք բոլոր հարցերը, չխորանալով այդ հոգևոր շերտերի մեջ, չենք հասկանա կարևորությունը դրա։ Իսկ կարևորությունը հենց ամենակարևոր գիտելիքը եւ լուծումները, բանալիները ամբողջովին հոգևորի մեջ է։ Դուք եկեղեցու մասին խոսեցիք, այն եզակի համահայկական ազգային կառույցներից է, որը շարունակաբար զանգը խփում է, ահազանգ է հնչեցնում, առնվազն եպիսկոպոսների, թեմերի առաջնորդների եւ վեհապար հայրապետի մակարդակով, իդեպ կիրակնորյա պատարակների ժամանակ, այո, հրաշալի պատարակիչ քահանաներ կան, որոնք իրենց քարոզում մշտապես բացի կրոնական տեքստից, նաեւ այս աշխարհիկ խնդիրների պետության մոտալուտ կորստի վտանգի մասին են խոսում, եւ այդ պատճառով եկեղեցին խանգարում է այս վարչախմբին։ Հենց այսօր տարածվել է սրամի խոսք, երբ ասում է եկեղեցին, եթե ուզում է քաղաքական գործունեությամբ զբաղվի, թող կուսակցություն հիմնի։ Ինչինի պատասխան մեր սրբազաններից մեկը նրան հակադարձել է, ասել է, իսկ եթե դուք ուզում եք եկեղեցաբանության հիմքերը ուսումնասիրել, ընդունվեք Գևորգյան հոգևոր ճեմարան, եթե իհարկե հատկապես հոգեկանի առողջության հետ կապված թղթերը կարողանաք հավաքել նուրբ ակնարկանելով։ Հիմա ամբողջ հարցն այն է, որ ազգային ցանկացած կատեգորիա, ցանկացած հաստատություն Հայաստան համահայկական հիմնադրամից մինչև հայարակելական եկեղեցի խանգարում է սրան և սրան, Ստիկին Մարելյան, պետք է դրանք ոչնչացնել, պետք է դրան կազմակերպել։ Դե, սիրելի Դավիթ, իհարկե խանգարում է այս ամենը չարին։ Ես էլի անընդհատ հոգևոր պատասխաններ պետք է տամ ձեզ, որովհետև ինձ համար ակնհայտ է, բնական է, իհարկե չարը չի ուզում, որ մեր ամենակարևոր պետական ինստիտուտներից մեկը, ամենաամուր ինստիտուտներից մեկը շարունակի այսպես ամուր մնալ։ Բնականաբար չարը չի ուզում համախմբման բերի մեր ժողովրդի։ Ես օրինակ շատ կուզենայի, որ բոլոր քաղաքական ուժերը ամենակարևոր ազգային հարցի շուրջ համախմբվեին, ի վերջո հայ մարդիկ են, չէ, եթե իրենք իրենց հայ են համարում, մի կողմ դնեն իրենց սենց նեղ քաղաքական ուղղվածությունը այս կողմի, այն կողմի, մի կողմ դնեին և համախմբվեին, ստեղծեին ալտերնատիվ ինչ-որ մի կառույց, չգիտեմ, որպեսզի փրկեն մեր երկրին, մենք հիմա ձեզ հետ այստեղ նստած ենք, չգիտենք վաղը նստելու ենք, շարունակելու ենք, այս եթերը մնալու է, թե չի մնալու, մենք չգիտենք, եւ մենք չենք մտածում դրա մասին, այսինքն հիմա ես եւ դուք կարող ենք մտածում, մենք չգիտենք, ելով է մտածում, բայց լավ, ով պիտի համախմբի մեզ, մենք կարիք ունենք համախմբման, հայ ժողովրդի փրկությունը միշտ եղել է իր հավաքական ուժի մեջ։ Երբ որ ուզում ես, որ հայ ժողովուրդը հաջողության չհասնի, բնականաբար պետք է հարվածես բոլոր կարևոր, իհարկե։ Հիմա հենց այս պահին հրաշալի հնարավորություն է ստեղծված զոհերի մայրերը, այն մի քանի տասնյակ, մի բրաչափ, բայց լեռան չափ արժանապատվության տեր այդ փխրուն կանայք և նրանց ամուսինները, որդիների կանչ հասարակական կազմակերպությունը իբրև նախաձեռնող, ամեն ինչ անում է լայն թափ հաղորդելու Տիկին Գայանեի անհիմն շինծու քրգործին և կալանավորմանը, մնում է այդ հանրային արթնացումը լինի։ Օրինակ այս փուլում ես իմ հանրային հրապարակային գործունեության, իմ գործընկերներն էլ կարևորագույն խնդիրը հենց դա ենք համարում, Տիկին Մարելյան, լուսավորել, լուսաբանել, տեղեկացնել, այդ հանրային արթնությունը հաղորդել մարդկանց, նիրհից ի վերջո արթնացնել, և համաձայն եք, որ զոհերի ծնողները, զոհերի արժանապատիվ ծնողները կարող են լինել այն վերածննդի հիմքը, դեզեք դուք ասում եք չքաղաքականացնել, չկուսակցականացնել, ավելի ճիշտ, որովհետև հարցը ինքնին քաղաքական է, չի կարող ապակաղաքական հարց լինել հայերենի քրթության հարց։ Չկուսակցականացնել միանշանակ համաձայն են, որևէ կուսակցություն կամ քաղաքականություն չպետք է իրեն վերագրի։ Սա ազգային հարց է, միանշանակ սա ազգային հարց։ Եվ զոհերի ծնողները, զոհերի արժանապատիվ ծնողները կարող են դառնալ այն հիմքը, այն մերանը, որոնց շուրջ հենց կխմբվի այդ շարժումը եւ ի վերջո կբերի փոփոխություն։ Գիտեք ինչ, սա այն հարցերից է, որ պետք չի, այսինքն ես այդպես եմ կարծում, որ այստեղ օգտվելը կլինի անբարոյականություն, էլի, օգտվելը այդ հանգամանքից։ Այստեղ պետք է ուղղակի մեր ժողովուրդը, եթե ունի արժանապատվություն եւ եթե ինքը ցավում է յուրաքանչյուր երեխայի
զոհվելուն առումով պետք է, այսինքն եթե մեր ժողովուրդը հասկանում է այդ մոր հոր կարգավիճակը, ինչպես են նրանք ապրում, դա սարսափելի է, ժամանակն է չի բուժելու դա, չգիտեմ, պետք է անպայման զորակի իրենց կողքին լինենք, անպայման չգիտեմ, ով ինչ քանակությամբ ժամանակ ունի, ով ինչքան որ կարող է գոնե ներկա լինի այդտեղ, հիմա ես էլ խոսում եմ, ես էլ եմ ներկա իրենց հետ, եմ ես չեմ կարող իրենց հետ չլինել, ես չեմ կարող, որտեվ իրենք ամենաթանկը իրենց տվել են մեզ համար։ Ցավոք սրտի, ձեր շատ գործընկերներ։ Եվ ոչ միայն մեզ համար, նաև կառավարության համար, նաև եկեղեցու համար, նաև արտասահմանում բնակվող մեր հայերի համար։ Իմ այլան, ձեր համկարության շատ ներկայացուցիչներ ընտեղ չեն։ Ցավոք սրտի, մեկ ձեռքի մատների վրա կարելի է հաշվել գիտության, կրթության, արվեստի, սպորտի։ Գիտեք ինչու՞, պատճառները շատ են իհարկե, բայց այսպես ինձ համար հիմնական պատճառը հենց այդ է, չգիտակցել, որ վաղը ինչ է լինի, այսինքն մյուս վարկյանին ինչ է լինի։ Թե ներքին վախն է այդ մարդկանց կաշկանդվածությունը։ Վախը այդքան չի, ինչքան այսպես չես իմանում ինչ անես, թևաթափություն ասեմ, կամ այսպես բթացում ասեմ, մշուշում չէ, այսպես գիտեք ինչ, անզորություն է, չգիտես, եւ իհարկե շատ մեծ կարիք կա, ու չեմ ասի մեկ, ինչ որ ղեկավարության կարիք կա այդ ամենը, համակարգող եւ ղեկավարելու կարիք կա, այսինքն մարդկանց մարդիկ կարիք ունեն մարդկանց, այսպես ասեմ։ Ես միևնույնն է ուզում եմ հասկանալ հետեւյալը, դիկի Մարելյան, ձեր շփումը նրանց հետ անհամեմատ շատ է։ Ես էլ գործի բերումով բարբերաբար հյուրընկալել եմ, ես հիմա անուններ չեմ թվի հեռուստադիտողներից յուրաքանչյուրը, թող իր համար առանձնացնի այն մի քանի տասնյակ անունները, որոնք շատ բարձր հանրային հեղինակություն ունեն իրենց ոլորտներում՝ գիտության, կրթության, արվեստի, սպորտի, հասարակական գործունեության այլ ոլորտներում, բժշկության եւ այլն։ Մարդիկ, որոնք պատկառելի ավանդ ունեն իրենց ոլորտներում, արդեն 70-75 անց են, նույնիսկ համաշխարհային ճանաչում ունեն, բայց լռում են։ Ընդ որում, տեսեք, եթե նրանք լուր էին ենթադրենք անցած տարի դիմադրության շարժման օրերին, ես դա դժվարությամբ, բայց դեռ կարող եմ հասկանալ, քանի որ հարթակը հստակ կուսակցական կամ միջկուսակցական էր։ Լավ տիկին գայանեի կալանքնել հոգուսակցական կամ քաղաքական հարց չէ, սա ազգային արժանապատվության, սա համազգային համահայկական հարց է, որով բացվում է մի հերթական պանդորայի արկղ, երբ զոհվածի մորը արդեն հանրային որոշ խուլիգան խմբեր կարող են հայհոյել, կարող են հարցակվել նրանց վրա, անցած տարի հերոսացին մայրտիկին Լիդայի վրա էին հարցակվել եւ այլն։ Արդեն մենք այս անդունդի մեջ ենք, բարոյական այս գիծնել ենք հատել, եւ այդ մարդիկ լուր են, ես ինչպես գնամ, լսեմ նրանց համերգները, կարդամ նրանց գրքերը, դիտեմ նրանց ներկայացումները, չեմ կարող։ Ցավալի է, բայց փաստ է, բայց ես համուզմունք ունեմ, որ կարելի է կազմակերպել, կարելի այդ ամեն ինչը կազմակերպել։ Ես գիտեք ինչ կազմակերպության մասին եմ խոսում, այսինքն արժանապատվության կազմակերպության մասին եմ ասում, այսինքն կարելի է մարդկանց այսպես փաստի առաջ դնել, որովհետև շատերը չեն գիտակցում, որ իրենց հետ է կարող է դա լինել։ Ես ամեն վարկյան մի քիչ երևի թե շատ եմ մտածում, ավելի եմ մտածում, քան պետք է, որովհետև Աստված ասում է՝ մի պխտորիր մտքերդ եւս, մի մտածիր նրա մասին, ինչ որ չի եղել, բայց եթե ես չմտածեմ, որ ինձ հետ էլ կարող է դա պատահել, ուրեմն կնշանակի ես պատրաստ չեմ։ Իսկ ես պետք է պատրաստ լինեմ դրան փորձություններին։ Իհարկե, իհարկե, յուրաքանչյուր անշուշտ ամեն մեկս պետք է գիտակցենք, որ մեր ընտանիքում էլ Աստված ոչանի իհարկե, բայց այդ բոլոր, էլի եմ ասում, այդ բոլոր երեխաները, բոլոր տղաները մեր ընտանիքից են, մեր ընտանի, մենք ենք դա, եւ այնքան եմ ափսոսում, որ հենց հայրենասեր, գեղեցիկ, գեղեցկադեմ կարողություններով այսպես երիտասարդներ գնացին եւ
Voronց հայրանալու տարիքներ, որոնք պիտի հայր դառնային, ընտանիքներ պիտի ձևավորեն, սերունդ պիտի թողնեն իրենց պես քաջ տղաներին։ Իհարկե, բարերը չեն հերիքում։ Եվ ժողովրդագրական ինչպես աղետ է սա։ Բացի իրենց կորստից, սա նաև իրենց չծնված երեխաների, իրենց փաստորեն տասնյակ հազարավոր զավակների, եթե աշխատեն։ Հիմա աղջիկների ուսերի վրա շատ մեծ բեռ է դրված, որպես իրենք կարողանան ուժեղ լինել, բայց ես միգուցե թեմայից շեղվում եմ, բայց երբ մեքենայով չեմ Եվ առիթ է լինում, որ քայլեմ, ես տեսնում եմ տարօրինակ բաներ եմ տեսնում, տարբեր գույների մազերով աղջիկներ, ցուրտ եղանակին տարբեր անթույլատրելի հագուստով, չգիտեմ, արդեն միգուցե հիմա ասեք, բայց դա նորմալ է, սիգարետով աղջիկներ եմ տեսնում, հա, Եվրոպաներում շատ է պատահում, Եվրոպա է հիմա, իմ երկիրը չի, ես իմ երկրում չեմ ուզում տեսնել, Այդքան ասել եք 3 տոննա կոկայինն էլ ասեք դիմարյան։ Երևանը դարձել է թմրամոլների քաղաք, թմրաշրջանառության այսպիսի ծավալ, ցանկացած կամ եթե ոչ ամեն, ապա չգիտեմ, երևի հավանաբար ամեն երկրորդ, երրորդ ակումբում դեռահասները շատ լավ գիտեն այդ տեղերը, նաև դեռահաս աղջիկները։ Վայ, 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 վայ։ Էլ ինչ է պետք, մի ամբողջ սերունդ վարի տալու եւ բոլոր։ Դե տեսնում եք, ինչ որ հատուկ ծրագիր է, ես չգիտեմ դա որտեղից եւ ինչ հատուկ նպատակ կա մեզ կամ դարձնելու խամաճիկ հայ ազգին կամ ոչնչացնելու։ Եվ սա նոր ծրագիր չի, ես համոզված եմ, որ նոր ծրագիր չի։ Պարզապես կա նպաստավոր հանգամանքներ, նպաստավոր վարչախումբ, որ իր ձեռքով ամեն ինչ անում է օգնում։ Նպաստավոր հանգամանքները եւ մթնոլորտը եւ ես շատ եմ ցավում, չեմ ասում վախենում եմ, ոչ, որովհետեւ եթե հնարավորություն ունեմ այսօր այլ ավելի ամրացնել իմ կապը Աստծո հետ, այլ ավել աղոտքներ կարդալ չարի դեմ, էլ ավել իմ ընտանիքում այդ մթնոլորտը պահեմ, համուզված եղեք, դա չարին խանգարում է, հաստատ։ Եվ մեր այդ երթերը, խաչի երթերը, ես խնդրում եմ եկեղեցուն չդադարել, այդ երթերը շատ կարևոր են, ես խնդրում եմ խմբակային աղոտքներ հնարավորինս, եւ համուզված եղեք, փորձված է դա, համուզված եղեք, որ հոգևորն է մեր ամենակարևոր բանալին, բոլոր հարցերի լուծման։ Մեր հասարակությունը ունի ընտրախավ էլիտա կամ վերնախավ, որը մեզ կկանգնեցնի հստակ ջրբաժանի առջև։ Կամ մենք ուզում ենք պետություն եւ ապրում ենք պետությամբ, կամ այս ինքնաոչնչացման ընթացքը շարունակում եւ կործանվում ենք, անհայրենիք ժողովուրդ ենք դառնում։ Դժվարանում եմ ասել, Դավիթ ջան, որովհետև շատ է քայքայված հիմա մեր մթնոլորտը, շատ է քայքայված։ Ճիշտ է, ես միտում եմ տեսնում համախմբման ինչ որ միտումներ ես տեսնում եմ, բայց էլի եմ ասում, մինչև բոլոր այդ խմբակները, կուսակցությունները, ասեմ թե ինչ ասեմ, այդ քաղաքական այդ խմբակները, մինչև չհասկանան, որ աթոռ ունենալը այսօր ուղղակի դա ապուշություն է, էլի, մտածել, որ ես ամեն ինչ անեմ, մենակ թե այս ժողովուրդը, որ պիտի հավաքվի, պետք է հավաքվի իմ շուրջ, այդպես չի կարող հիմա լինել, նման բան չի կարող լինել, այսինքն համոզվում եք, որ նման բան չի կարող լինել, միայն համախմբման դեպքում դա կլինի։ Այդպես կարծես թե չեն էլ մտածում Արտենտիկին Մայլյան, եթե պատերազմից անմիջապես հետո միգուցե նման հոսանքներ կային քաղաքական անդիմության մեջ, կոնկրետ մեկ անձի առաջնորդության, առնվազն 2 անգամ հայրենիքի փրկության շարժման եւ դիմադրության շարժման ժամանակ ապացուցվեց, որ այդ մոդելը չի գործում, պետք է մի այլ բան մտածել։ Դե ես նաեւ մյուսների մասն եմ ասում, որովհետեւ կան նաեւ մյուսները, ովքեր համոզված են, որ ժողովուրդը պետք է իրենց շուրջ հավաքվի, այդպես չի կարող լինել։ Ժողովուրդը չի պիտի հավաքվի ինչ որ մի ուղղությամբ։ Ժողովուրդը գաղափարի շուրջ պիտի հավաքվի։ Ժողովուրդը պիտի հավաքվի ազգային փրկության գաղափարի շուրջ։ Որի թիվ 1 քայլը սրանց օր առաջ հերացումն է։ Ես կարծում եմ, ինչև չհավաքվեն բոլորը, բոլորը, իսկապես, դե հիմա բոլորն է հայ են, պիտի հավաքվեն եւ կարողանան կոնսոլիդացիա ստեղծեն, ուրիշ կերպ հնարավոր չի։ Դրանից հետո սկսվելու է շատ ավելի մեծ աշխատանք, տիտանական, որովհետև սրանց հերացումը այո միջոց է, բայց նպատակ չէ, միջոց է ընդամենը պահպանելու պետությունը, փրկելու պետությունը, եւ շատ բան սկսելու զրոյից, որ այս վերջին տարիներին ոչնչացել, զրոյացել են, ընդ որում
հենց հոգևոր մշակույթի ոլորտում, նույնիսկ նյութական մշակույթի ոլորտում, բայց նախ եւ առաջ հոգևոր։ Դուք կպատկերացնեք, որ օրինակ հանրային հեռուստաընկերությամբ կարող է ամենաբարձր մակարդակում կեղծիք եւ սուտ քարոզվել մեր դասական երաժշտության հիմնադրի մասին հանրային հեռուստաընկերության եթերում եւ որևէ արձագանքի չարժանանալ, եւ դա պատճառաբանվի, որ հանրային տարբեր շերտեր իրենց մուտքը ունեն դեպի հանրային հեռուստաընկերությունը, որ մի հայհոյախոս բլոգեր Հայաստանում ամենաշատ վաճառվող, ամենաշատ սպառվող, ամենաշատ դիտվող անձն է, քան օրինակ իմ գործընկերների հաղորդումները, որոնք շատ ավելի բարձրաճաշակ, շատ ավելի կարևոր առաքելություն ունեն։ Այս հասարակությունը, այս պահանջմունքը, այս որակ, այս մեծամասնությունը պիտի փոխվի։ Պիտի փոխվի, այսպես մենք չենք կարող պետություն պահպանել։ Դե սա շատ հին հարց է, Դավիթ ջան, շատ հին հարց է։ Բայց հիմա երես է դուրս եկել աննախադեպ մասշտաբով դիմանալ։ Սա գալիս է արդեն բազմաթիվ, ես իմ գոլեգաները, մենք տարիներ շարունակ խոսում ենք մշակույթի կարևորության մասին, խոսում ենք, որ պետությունը պետք է հատուկ քաղաքականություն այդտեղ ունենա, պետք է ազգային մշակույթը պաշտպանված լինի եւ այլն։ Եվ անընդհատ, այսպես ես միշտ ասում եմ, արմունկներով մենք ինչ-որ մի բան ենք անում, բայց շահում են նրանք, ովքեր ազգային մշակույթ չեն տանում իրենց վրա, ուղղակի պահանջարկ։ Հիմա այ քեզ բան, եթե պահանջարկը անբարոյականությունն է, պիտի ուրեմն քարոզվի անբարոյականությունը, ես չեմ հասկանում։ Առաջնայերթ պետք է քարոզվի ազգային մշակույթը, պետք է պաշտպանված լինել, չեմ ասում Կոմիտասի մասին։ Գիտեք, հանրային հեռուստաընկերությունը շատ լավ հաղորդումներ ունի, շատ ուսուցողական, շատ լավ հաղորդումներ ունի։ Հանրայինը չպետք է փորձի լինել ինչպես բոլորը, իմ պատկերացմամբ։ Հանրայինը պետք է անպայման կրթի ժողովրդին, պետք է անպայման կրթի, եւ պահանջարկ ասվածը պետք է չլինի հանրայինի եթերում։ Իսկ եթե հաղորդավարը փորձում է հարցեր տալ, որը իր կոմպետենցիայի մեջ չեն, ուրեմն պետք է գոնե մի քիչ տեղյակ լինի, կարդա, մի քիչ հասկանա իր հարցի դիմաց ինչ է, մոտավորապես ինքը պետք է պատկերացնի, էլի հարցի դիմաց ինչ պետք է ստանա տվյալ անձից, գոնե մի քիչ իմանա, էլի, որ կարողանա հակադարձել։ Այդ քայլերը պատահական չեն արվում, Տիկի Մայլյան, սա հետևողական արշավ է։ Նույն հաղորդման շրջանակում հանրայինում, ասենք, վաղը հյուրընկալվում է այն գործիչը, որի պահանջով իմ եւ իմ լրատվամիջոցի 168-ի գույքը դրվել է կալանքի տակ։ Դա աննախադեպ մի բան այդ չափի, դերևս չսկսված դատավարությունը։ Խոսքը Երևանի փաստացի քաղաքապետ Տիգրան Ավինյանի մասին է։ Ես միայն հոգևոր մշակութային հաղորդումները նկատի ունեմ։ Նկատի ունեմ առհասարակ այն բովանդակությունը, որով լցված է պետական հովանավորություն ունեցող եւ այս իշխանախմբի ծիրում գտնվող դերակատարման միջոցը։ Ես մշակույթի մասին մշակույթն էլ այդպես ասել, բայց առավոտից երեկո այն քարոզը, որը տարվում է դրանով եւ ոչ միայն դրանով, Շիրաժ Լիպարիտյանական, թուրք-ադրբեջանական քարոզչությունը երկրորդող, ամեն գնով Արցախից հրաժարվել ստիպող, մեզ ավելի փոքր կաղապարների մեջ դնող, անհուսություն ներարկող մի քարոզչություն է։ Դա լավ չի։ Երբ ասվում է, որ գիտեք, նույնիսկ փորձ մի արեք դիմադրելու, ամեն ինչ ձեր տեղը արդեն վաղուց որոշված է, մի թպրտացեք, սպասեք ձեր հերթին եւ ձեր հերթը կգա, սա մեկին մեկ այն է, ինչը ուղեկցել է հայոց ցեղասպանությանը, նախորդել է այդ ընթացքում, ցավոք նաեւ մեր հրաշալի մտավորականների ձեռամբ, Գրիգոր Զոհրաբի եւ մյուսների, եւ շարունակվել է այդ ամբողջ ընթացքում։ Ցավոք սրտի նաև որոշ եկեղեցականների, որոնք ամեն գնով, այսպես անznատվության, զենքերը վայրտնելու կոչ են արել, Թուրքիին չդիմադրելու կոչ են արել, իսկ բոլոր այն շեներում, շապինգարա հիսարից մինչև Վան, որտեղ մենք դիմադրել ենք, այնտեղ լավել ջարդ ենք տվել թշնամուն։ Իսկ այդ էջերը հանվում են մեր դասագրքերից։ Ինքնապաշտպանական մարտերի մասին էջերը մեր պատմության դասագրքերից հանվում են։ Այսեղ արդեն ուսուցիչների արժանապատվության հարցն է։ Եվ ընդհանրապես ուսուցիչները ինչու չեն բողոքում աշխատավարձի բարձրացման մասին համար դասախոսներս։ Ես նեղանում եմ, անկեղծ եմ ասում, նեղանում եմ, որ պետք է այսպես էլ մնա ուսուցչի հարցը,
Միայն աշխատավարձի չափը չէ դիտի մարդը։ Չէ, ես այսպես ուղակի հիշեցի, ես հիշեցի, բայց ես գիտեմ ուսուցիչների, արժանապատիվ ուսուցիչների, որոնք ասում են, մենք պետք է շարունակենք նույնպես կրթել, նույնը սովորեցնել, հնարավոր չի։ Գիտեք ինչ, հիմա ինչ էլ ես խոսեմ, պիտի լինի այսպես օդից վերցրած մի բան։ Ես հույս ունեմ, որ այն ինչ որ մենք հիմա կասկածում ենք, որ այդպես պիտի լինի, չի լինի։ Ես հույս ունեմ, բայց դեռ անշեղ գնում է այդ ճանապարհով։ Դե ես հույս ունեմ, որ ասեմ, անարժանապատիվներն էլ կան ցավոք եւ նրանք էլ քիչ չեն։ Սա մի քանի օր առաջ, երբ Արագածոտնի գյուղերից մեկում էր, կարծեմ, աշակերտների հետ խարույկի շուրջ եւ իր հերթական հիմարություններ ներկրկնում Արագածի եւ Արարատի մասին, կոչանելով մոռանալ Արարատը, սիրել Արագածը, որովե ուսուցիչ չհակադարձեց։ Լավ, երեխաները դեռ նոր ձևավորվող մարդիկ են, նրանք առանձնապես չեն պատկերացնում, բայց ուսուցիչները, որոնք տասնամյակներ շարունակ պատմության, աշխարհագրության, գրականության, հումանիտար առարկաների ուսուցիչները։ Վատն այն է, որ յուրաքանչյուր եկող մարդ իրենն է բերում, հաշվի չառնելով նախորդ հիմքը։ Հիմա վաղը մյուս օրը նորից պետք է վերադառնանք, չէ՞, Արարատին մենք։ Հնարավոր չի։ Նորից ենք գալիս, նույն բանն եմ ասելու։ Հնարավոր չի, ինչպես կարող ես դու Արարատը, այսքան դար ապրել այս ժողովուրդը, ո՞նց կարելի է հանել սրտից հոգուց և աչքիդ դիմաց Արարատն է, ո՞նց պտի հանես, հնարավոր չի։ Իդեպ զինանշանից էլ, ոչ միայն աչքից և հոգուց, նախ և առաջ պետական սիմվոլիկայից, նպատակը դա է։ Նպատակը դա է, թուրքերի պահանջը դա է, և սրանք էլ ըստ ամենայնի բավարարելու են այդ հերթական պահանջը։ Դուք հիշում եք, տարիներ առաջ մենք սպասում էինք Օբաման կամ Թրամփը կասեն հայոց ցեղասպանություն, թե մեծ եղերն։ Բայդենը արդեն 3 տարի է ասում է հայոց ցեղասպանություն, իսկ սա գրում է մեծ եղերն։ Մենք հիմա սպասում ենք տեսնենք Հայաստանի Հանրապետության վարչապետը ինչ կասի հայոց ցեղասպանություն, թե մեծ եղերն։ Դավիթ ջան, ոչ ոք հավերժ չի։ Գալիս եմ նույն բանին, երևի հոգնեցրեցի ձեզ, ոչ ոք հավերժ չի և ոչ մեկս մեզ հետ չենք տանելու այն, ինչ որ կռիվ ենք տա, ինչի համար կռիվ ենք տալի հիմա այս կյանքում, մեր ունեցվածքը, մեր մեքենան, մեր ինքնաթիռը, մեր ուղաթիռը, մեր տները, մեր հողերը, ոչ ոք։ Հայրենիքը տրված է մեզ որպես սրբություն, սա է, հայրենիքը չի մտնում այդ մեքենա եւ այլն եւ այլնի շարքում չէ։ Այս փուլի մասին ինչպես է գրվելու մեր պատմության դասագրքերում հետագա տարիներին։ Ամոթալի փուլ, հայ ժողովրդի ամոթալի էջերից մեկն է, ես ուրիշ բան չեմ կարող ասել, բայց միևնույն ժամանակ հայ ժողովրդի պայքարի մասին էլ է, հայ ժողովրդի 44-օրյա պատերազմի հերոսների ուժեղ լինելու մասին է, հայ ժողովրդի ուժեղ լինելու մասին է, նաև որ հայ ժողովրդը պայքարում է այն ու ամենայնիվ, լինելով այս վիճակում, խոսում է մեջքը ուղղելու մասին, խոսում է արժանապատվության մասին, արվում է որոշ բաներ, պայքարը միշտ բերում է նրան, որ ազգը ապրում է, առանց պայքարի ազգ գոյություն չունի։ Եթե դադարենք պայքարը, ուրեմն մենք վերջացած ազգ ենք, մեզ վրա կարելի հանգիստ թքել։ Մի դրվակ կա, որի մասին ես հաճախ հիշեցնում եմ, և կուզեի և հերոստատիտողին և ձեզ հիշեցնել ու լսել ձեր պատասխանը, դուք հրաշալիք շարունակեք այդ թեման։ 18 թվականի մայիսին Ղարաքիլիսայի ճակատամարտում, որտեղ մենք պարտվեցինք ի տարբերություն Բաշապարանի և Սարդարապատի, կար մի կապիտան, Գուրգեն Տերմովսիսյան։ Գուրգեն Տերմովսիսյանը և Նժդեհը, չընթարկվելով Սիլիկյանի հրամանին, չնահանջեցին, մնացին մինչև վերջ, և կապիտան Գուրգեն Տերմովսիսյանը հերոսաբար զոհվեց Վանաձորի մատույցներում, թեև կարող էր նահանջել։ 44-օրյա պատերազմում մենք ունեցել ենք հերոսության և սխրանքների հազարավոր դրվագներ, մենք դրա փոքր մասը գիտենք, որովհետև մեզ զրկել են այդ գիտելիքից, այդ իմացությունից, մինչև հիմա նույնիսկ անվանացանկը չեն ներկայացրել մեր զոհերի ամբողջական։ Բայց խոսում են դասալիքներից ու դավաճաններից, Աննա Հակոբյան ինչ-որ 11,000 դասալիքի մասին է խոսում, ԱԱՑ-ն ամեն շաբաթ կամ ամեն ամիս
հերթական մի դավաճանի է հայտնաբերում։ Դուք երբևէ լսել եք, օրինակ, քառորյա պատերազմի ժամանակ, առավելևս առաջին Արցախյան հաղթական պատերազմի ժամանակ, որ այդ չափ խոսվի դասալիկներից ու դավաճաններից։ Չէ, իհարկե չեմ լսել։ Գիտեք, այստեղ ես մի այսպիսի բան ասեմ, նախ թիվը որտեղից է, չգիտեմ, այդ ոնց հանկարծ այս ազգը այդքան դասալիք ունեցավ, չհասկացա։ Երկրորդը, եթե նույնիսկ եղել են փրկվող, այսինքն փրկվելու ցանկություն ունեցող երիտասարդներ, իսկ ինչ էինք մենք անում, որպեսզի բայրագդարները չլինեին, այդ դասալիքները ովքեր են։ Դասալիկության մեղադրանքով իրականում մոտավորապես 60-70 հոգի է։ Եթե մենք ոչինչ չենք արել, որպեսզի օդը փակվի, միգուցե ես ոչ մասնագիտական բաներ եմ ասում, բայց եթե մենք չենք ունեցել համապատասխան ինչ-որ սարքեր, որոնք կոչնչացնեն բայրագդարը, այո, եթե մենք չենք ունեցել բավարար նման սարքեր, բնական է, պիտի լինեին փրկություն փնտրող մարդիկ։ Մարդ ասում է Սաղավարտ ու Զրահաբաճկոն ձեր նկուղից հանեք։ Ձեր նկուղում կա օրինակ Սաղավարտ ու Զրահաբաճկոն։ Նկուղում էլ չկա։ Բայց երևի նկուղում պետք է լինի։ Ասում է հանեք Սաղավարտ Զրահաբաճկոնը, գնացեք, գյուղապետին էլ ընտրեք հրամանատար եւ հաղթեք։ Այդպես են հաղթում պատերազմում աստորեն։ Հիշեցի հարևան թշնամական պետությունում ծպտյալ հայեր կան, որոնք միջև այսօր բարձի տակ զենք են պահում։ Հիմա պիտի դառնանք ուրեմն ծպտյալ հայ պետք է դառնանք էլի հիմա մեր հայրենիքում։ Մեր պետությունում էլ սահմանապահամանքներում մարդիկ կան, որոնք զենքը ձերքին են քնում, օրինակ Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում։ Փառք ու պատիվ մեր բոլոր զինվորականներին։ Բայց այդ մարդկանց զինաթափում են, Տիկին Մայլյան։ Այդ մարդիկ զենք են ուզում, որովհետև նրանք տեսնում են թշնամին իրենց տան շեմքին կանգնած է, իրեն կրակոցները լսում են։ Օրինակ Կութում, Սոտքում, Նորաբակում, Վերին Շորժայում այդ մարդիկ լսում են կրակոցները ամեն օր։ Բայց այդ մարդկանց թույլ չեն տալիս զինվել, նույնիսկ իրենց ինքնապաշտպանության հնարավորությունը։ Ես կարծում եմ, սա այն իրավիճակն է, որ թույլ տան, չթույլ տան, մարդիկ պետք է ունենան եւ իրանք մի բան կանեն։ Ինչ է լինելու։ Լավ է լինելու, որովհետեւ ես կարծում եմ, այս ամեն ինչ, որը արվում է, որ մենք թույլ զգանք, մեզ դա մեզ դուր չի գալու ինչ որ մի պահի։ Ես չեմ կարծում էլի, հայ ժողովուրդը ընդհանրապես մարդը, ինչքան է, ինչքան պետք է դուր գա, ու թույլ ես, դու չես կարող։ Վաղուց պիտի այդ սպանակը սեղմված լինի։ Չէ, գիտեք ինչ, այնքան էլ հեշտ բան չի, չէ, հեշտ բան չի, եւ այս շատ մեծ շոկ էր մեր ազգի համար, մենք չէինք սպասում, մենք գիտեինք, որ… Դե շոկը պիտի անցած լիներ, պիտի արդեն ինքներս հավաքած լինենք, մի հատ ապտակենք ինքներս մեզ եւ կանգնենք ոտքի։ Ես տեսնում եմ իմ շրջապատում մարդկանց հարևաններից մեջ, ես դա տեսնում եմ։ Ինչ դրամատրություն է հիմա ընդհանուր առմամբ։ Մարդիկ ուզում են, որ մի բան փոխվի, սա է։ Ինչի են պատրաստ այդ ճանապարհին, ինչ որ մի զողողություն պիտի իրենք տան, չէ՞։ Ինչ կորստի են իրենք պատրաստ դա փոխելու համար։ Բոլորն ուզում են իրենից դուրս լինի։ Չէ, մարդիկ սպասում են, որ պետք է նժդեհ իհայտ գա։ Օրինակ իրենք պատրաստ են մեկ շաբաթ շարունակ Անձրևին, Ձյանը, Արևին կանգնել փողոցում։ Հանուն հայրենիքի, հանուն մեր զոհված զինվորների ծնողների, ես կարծում եմ, այդ ամենը պետք է արվի։ Մեր հայրենիքը վատ վիճակում է։ Եվ մենք չպետք է այսպես վատ վիճակում շարունակենք այս գահավիժումը։ Չպետք է շարունակենք։ Ես հակա ինչ որ քարոշչություն չեմ տանում, վատ է վիճակը։ Վիճակը վատ է։ Վիճակը վատ է։ Եվ արժանապատվության տրորված այս ինչ ասեմ, զգացումը սպանում է։ Սպանում է, եւ մեր տղաներն էլ չեն զոհվել ոչինչի համար, մեր տղաները զոհվել են հայրենիքի համար, հայրենիքի։ Այն էլ այդպիսի ագրեսիայի դիմաց են կռվել, եւ ոնց կարելի նման կռիվ տված ժողովրդին ասել դու ոչնչություն ես։ Նման կռիվ տված ժողովուրդը հերոս է։ Թումանյանն ասում է, ներսից է լինելու հաստատ փրկությունը, որովհետեւ ներսից ենք փչացած։ Մենք ներսից ենք փչացած եւ մեր փրկությունն էլ ներսից է։ Ներսից, արտաքինից, ամեն կողմից էլ ազդեցությունները կան։ Արտաքինից չի գալիս։ Ներսից իհարկե մենք խնդիր ունենք եւ էլի պիտի կրկնվեմ, որ առաջին խնդիրը մեր հոգեվորը դավաճանելն է։ Առաջին խնդիրը դա է։
դավաճանելն է մեր ազգային ինքնությանը, մեր ավանդույթներին, մեր մշակույթին եւ մի փոր հացի հետևից գնալը։ Իհարկե, իհարկե, այս մշակութային այս թեմաները շատ եմ զարգացրել տարիներ ի վեր, ես զարգացրել եմ եւ իդեպ դա նաեւ տնտեսական, պարզ տնտեսական թեմա է, ասենք Էժան Թուրքական Ձեթի եւ Լոլիկի հետևից գնալը, որտեղ միգուցե կենցաղային մշակույթ կա, ոչ հոգեվոր, բայց դա էլ է մշակույթ։ Այո, իհարկե։ Դա էլ է մշակույթի մեր սպառողական մշակույթը, մեր կենցաղավարությունը, մեր ամենօրյա վարքագիծը եւս շատ կարեւոր է։ Օրինակ ներողություն շատախոսությանս համար, օրինակ երբ գնում եմ ինչ-որ խանութ կամ երեխայի հետ գնում ենք ինչ-որ մանկական հրապարակ եւ հնչում է ականջներս այսպես քայքայող երաժշտություն, ես չեմ զլանում, ճիշտ է, նյարդերիս առողջությանս միջոցով է դա լինում, բայց ես անպայման մոտենում եմ եւ բացատրում եմ, որ դա սխալ է եւ հարց է հնչում, բա որը ինչ լսենք, բա որն է ազգային, հայերեն է, եւ ես սկսում եմ մի քիչ մատչելի լեզվով բացատրել, որ հայերեն չի, հավատացեք, հաճախ հասնում եմ նպատակիս եւ երաժշտությունը անջատվում է, վերջերս չհասա նպատակիս, այնուամենայնիվ իմ հանրահավաքը արեցի, այդպես մի մոնո հանրահավաքը արեցի, ասելով, որ երեխաների խաղահրապարակ է, այստեղ ինչի՞ եք միացրել այս երաժշտությունը, պխտորում եք երեխաների հոգին, ասին դե հավաքածու է, բա հարսանիքի ծնունդի ժամանակ ի՞նչ պետք է լսենք, ասի լսեք ազգային երաժշտություն, բա չկա այդպես, ո՞վ ասես չկա, երևի ես պետք է զբաղվեմ հատուկ ինչ-որ հավաքածուներ պատրաստելով, որպես դեր մեր ցիսական երկրից, դե ո՞վ է մեղավոր, մենք բոլորս մեղավոր ենք, երաժշտական մտնողներն են մեղավոր, երաժշտագետները, մենք բոլորս, վերջին մի քանի տարիներին այդ միտումը կա, օրինակ իմ ընկերների շարքում էլ կան այդպիսի անձինք, որոնք հարսանիքներ եթե անում են կամ մկրտության ծես են անում, անում են բուն եկեղեցական կամ ազգային երաժշտությամբ, եւ գիտեք նաեւ, որ ունենք օրինակ հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր ուսանողներ, որոնք բացօթյա տարածքներում ազգային պարեր են պարում, Կասկադում պարբերաբար լինում էր դերևս ինչ-ի պատերազմը, եւ հրաշալի էր, երբ կողքից էլ այսպես զարմացական, սկզբում զարմանում են, նույնիսկ կարող է ծիծաղեն, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ անգամ որ տեսնում են, մի անգամ էլ եթե իրենք չեն կարողանում պարել, արդեն այսպես ասած խայտարակ են լինում, հասկանում են, որ ճիշտը սովորելն է, հատկապես որովհետեւ որևէ բարդ բան չկա, մի փոքր ճիկ, այդքան բան։ Վերջում կուզեմ ամեն դեպքում նաև ձեր անունից, ես վստահ եմ դուք էլ կմիանաք, մեր զորակցության խոսքը ասել Տիկինգայանին։ Անշուշտ, իհարկե։ Այս պահին փակի տակ է, կալանքի տակ է, ամբողջապես շինծու հոտվածով, հերոսածին մայր, որը իրեն պահել է արժանապատվորեն, հարյուրավոր հերոսածին մայրեր և հայրեր, որոնք այս պահին նրա կողքին են, Արշակունյաց պողոտայում են կամ այլ գործողությունների են դիմում կամ կդիմեն, և մեր իբրև քաղաքացիների պարտքն է ամեն գնով, ամեն կերպ լինել Տիկինգայանի եւ մյուսների կողքին զորակցել։ Ինչ ուզում է լինի, ինչ քաղաքական հիմա ալիքներ, որ բարձրանան, մենք որպես քաղաքացիներ պետք է լինենք այդ ծնողների կողքին, որովհետեւ իրենց զավակը, իր կյանքը տվել է, որպեսզի մենք ապրենք։ Ես շնորհակալ եմ հրավերն ընդունելու։ Ես եմ շնորհակալ։ Եվ ձեր մտքերի համար։ Զրուցում է երգչուհի, վաստակավոր արտիստ Աննա Մայլյանի հետ։ Սա ուրախնդիրն էր 168 TV-ի եթերում, կհանդիպենք հաջորդ չափաթավերջին, հաջողություն։